Համացանցում է հայտնվել հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի գերեզմանաքարից կադրեր։ Հաղորդավարուհու անժամանակ մահը շոկ էր ենթարկել ոչ միայն նրա հարազատներին ու ընկերներին, այլ նաև հանրությանը։ Նշենք, որ սիրված հաղորդավարուհին իր գործընկերների հետ լաստանավի վրա նկարահանումներ կատարելիս է եղել դժբախտ պատահարի ժամանակ։ Նրան հայտնաբերել են Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության, Լոռու մարզային փրկարարական վարչության, Թումանյանի հրշեջ-փրկարարական ջոկատի ծառայողներն ու Լոռու մարզի պարեկները Դեբեդ, գետում, Սանահին, կայարան թաղամասին, հարակից հատվածում և նրան անգիտակից վիճակում մոտեցրել են շտապօգնության մեքենային։ Սակայն հիվանդանոցում գիտակցության չգալով Արմինեն մահացել է։